Եթե մենք չունեցանք հզոր գիտություն, չենք ունենա հզոր պետություն, բանակ ու տնտեսություն։ Իմ կարծիքով Հայաստանի ամենամեծ հարստությունը ոչ թե ընդերքում է կամ շենքերում, այլ մարդկանց մտքերում։ Ցավոք, երկար տարիներ Հայաստանում գիտնականները ստիպված են եղել պայքարել ոչ թե գիտական խնդիրների դեմ, այլ կենցաղային դժվարությունների դեմ։ Շատ գիտնականներ էլ հիասթափվել են, դուրս են եկել գիտական բնագավառից կամ թողել հեռացել են երկրից։ Մենք պետք է Հայաստանում ունենանք պաշտպանված գիտնականներ, բարձր աշխատավարձ, աշխատանքի արժանապատիվ պայմաններ։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան ինձ համար հայ գիտական մտքի, Հայաստանի վերելքի խորհրդանիշներից է։ Այն մեր ազգային ինքնության անբաժան մասն է։ Երբ ես սովորում էի ասպիրանտուրայում եւ պետք է պաշտպանեի տեխնազրուական ատենախոսություն, իրավագիտություն մասնագիտությամբ, ես գալիս էի այն շենքը հետևի Գիտությունների ազգային ակադեմիայի գրադարան։ Այդ շենքում այդ շենքը ոչ միայն ինձ տրամադրում էր անել գիտական հետազոտություններ, ուսումնասիրություններ, այլ նաև նոր նվաճումներ ձեռք բերել, աշխարհին ցույց տալ եւ ոգեշնչման աղբյուր էր։ Մենք ոչ միայն պահպանելու ենք մեր Գիտությունների ազգային ակադեմիայի այս պատմական արժեք հանդիսացող շենքը, ինստիտուտը, այս զարգացնելու ենք, երիտասարդացնելու ենք գիտական միտքը, քիմիա, ֆիզիկա, աշխարհագրություն, երկրաբանություն, իրավագիտություն, բոլոր մյուս բնագավառներում։ Սիրելի գիտնականներ, ես ինքս գիտեմ, թե ինչ է նշանակում գիտական հետազոտություն, գիշեր-ցերեկ նստել, հետազոտել, գյուտ ստեղծել, արժեքը տեսնել, գնահատել, ուրախանալ այդ արժեքով։ Ես անձամբ ուշադիր եմ լինելու այս բոլոր հարցերին, որտեղ մենք մեր թիմում էլ կան գիտնականներ, որ հասկանում ենք այս խնդիրներից։ Խնդրում ենք քվեարկել 6-րդ համարի օգտին, որպեսզի արդարությունը բերենք նաև գիտնականների աշխատանքում։ Նրանց ի վերջո արդարությունը պետք է գնահատվի, նրանց վաստակը պետք է գնահատվի եւ գիտական միտքը Հայաստանում զարգացում ստանա ու երիտասարդանա։ Հանուն մեր պետության ու ժողովրդի։